Պարոն Մարտիրոսյան, երեքովիկ Աբրահամյանի առաջարկը երյակը մեծ հաշվով մերժեց խմբակցությունների ղեկավարներ, կարծես թե մերժողական պատասխան տվեցին։ Դրանից հետո Էդուարդ Շարմազանովը հայտարարեց, որ նրանք, ովքեր փաստորեն դեմ են երկխոսությանը, նրանց անվանեց մարգինալներ։ Նախ ասեմ, իմ ընկեր Էդուարդ Շարմազանովը կոնկրետ մեզ որ մարգինալ անվանեց, ոչինչ։ Իրենց ասացներից բոլորը չէ որ ճիշտ է լինում, ցավոք սրտի հաճախակի սխալ է դուրս գալիս, այլ չասեմ նա մասին, որ սուտ են ասում, օրինակ ինչպես գազի վերաբերյալ, պայմանագրի վերաբերյալ, որ ասին չի չթանկանալու, հետո պարզվեց 300 միլիոն միանգամից պարտք ունենք մեր վրա, ոչ միայն թանկացել, այլև 300 միլիոն էլ պարտք ունենք, կամ որ ազատ արդարընտրություններ են անցկացնելու, բայց պարզվեց այդպիսի բան գոյություն չունի, մի խոսքով, այնպես որ այս դեպքում ևս հավատացնում եմ իմ ընկերոջը, որ մարգինալ չենք դառնա, թող այդ առումով ինքը մտահոգ չլինի։ Ինչ վերաբերվում է արդեն լուրջ Հովիկ Աբրահամյանի առաջարկի վերաբերյալ, ապա կարծում եմ պատասխանը շատ հստակ է, կան կետեր, որոնք ուղղակի երկու ժամվա ընթացքում կարող են անել, որովհետև դրա քննարկումներ պետք չէ այլևս, որտեվ տարիներ շարունակ անընդհատ քննարկվել է, ինչ ֆորմատ պատկերացնում եք, բոլոր այդ ֆորմատներով այդ հարցը քննարկվել է։ Եվ Դավիթ Հարությունյանը, որը բանագնացներ կառավարության, Գալուսակյան մոտ հանդիպել էր ազգային ժողովի նախագահի մոտ, ինքը շատ լավ հիշում է, որ դեռևս 2008 թվականի մարտի 1-ից հետո միակ աշխատանքային խումբը, որ ստեղծվեց, ընտրական օրենսգրքի շուրջ էր, որտեղ եւ ընդդիմություններ մասնակցում եւ իշխանությունը, եւ այդ աշխատանքային խմբում բոլորը եկել էին համաձայնության, որ 100% համամասնական պետք է լինի, ընդ որում որոշումները կոնսենսուսով էին ընդունվում, եւ հանրապետականի ներկայացուցիչը դեմս Դավիթ Հարությունյանի եւս համաձայն էր 100% համամասնականի, եւ նաեւ ընտրական պրոցեսից հետո քվեարկած քաղաքացիների ցուցակներ հրապարակելու։ Ընդ որում մենք, պարոն Հարությունյանը կարծում եմ շատ լավ ճիշտ է, քննարկում ենք, թե ինչպես անել, որ անձնական տվյալները չերևա քաղաքացու, բայց իր մասնակցությունը երևա, այսինքն այդ աշճանի քննարկվել է այդ հարցը, ուստի եւ իշխանությունները առանց որևէ քննարկման, առանց որևէ նյութական ինչ-որ ռեսուրսների, ժամանակացույցի շատ հանգիստ կարող են այդ կետը կյանքի կոչել։ Ինչու այդ կետը? Որովհետև այդ կետով շատ պարզ հստակ երևալու է, իշխանությունները հերթական ժամանակն են ուզում ձգձգել, հերթական անգամ, որպեսզի հասարակության տրամադրությունը փոքրինչ նվազեցնեն, այդ լարվածությունը ընդդիմությունից հեռացնեն հասարակությանը, չէ՞ որ մենք ուժեղ ենք բացառապես ժողովրդով, եւ ժողովուրդը այսօր իշխանափոխություն է պահանջում, արմատական տրամադրվածը, բայց եթե մենք գնանք այդ երկխոսությանը, ժամանակը երկարաձգվի, հաջորդ ընտրություններ, ոչ մեն միջև հաջորդ ընտրություններ դա կարող է, մի քանի ամիս հետո էլ արդեն ես չեմ կարծում, որ այդ պրոցեսը կարելի է վերականգնել, եւ հասարակության հիասթափությունը իսկապես կարող է շատ խորը լինել, ուստի եւ շատ պարզ է, որ մենք խոշոր հաշվով առլևս 12 կետերը անցյալում ունենալով, որովհետեւ ձեր պահանջը այլևս փոխվել է, 12 կետերը անցյալում են եւ նոր, բնականաբար այդ 12 կետերը ի սկզբանե դրվել էին ընդհանրեն համար, որ իշխանությունների այդ պատրաստակամությունը տեսնենք փոփոխությունները երկրում կյանքի կոչելու համար, չկար այդ փոփոխություն, հիմա արդեն մենք այլ ժամանակացություն ենք, այլ պահանջներ ունենք։ Պարոն Մարտիրոսյան, կարող ենք ասել, որ իշխանության հետ այլևս որևէ հույս երյակը չի կապում, եւ համագործակցության որևէ հույս կա, եւ հույս են կապում, եւ կա այդ համագործակցության եզրը, դա արտահերտ ընտրությունների շուրջ կարող է լինել, եթե իշխանությունները իսկապես ցանկանում են այդ երկխոսությունը տեղի ունենալ, ես իհարկե ողջունում եմ այդ հական, թե արտահերտ խորհրդարանը, երկուսն էլ օրապահանջն հասարակության մոտ, նախ պարզ է, որ իշխանությունը ձևավորում է խորհրդանական մեծամասնության արդյունքում, եւ դա առաջի, այսպես ասեմ, քայլն է, երկրորդ պարզ է, որ 13 թվականին մենք ունեցել ենք ոչ լեգիտիմ իշխանություններ, նախագահություն, որի պատճառով եւ այսօր այս հարվածները ստանում ենք, եւ եվրասիական տնտեսական միության հետ կապված, եւ արտաքին այլ քաղաքական հարցերի շուրջ, եւ ներքաղաքական այս լարվածությունը, ուստի եւ նաեւ արտահերտ նախագահական ընտրություններ են պետք, եւ իշխանությունը, եթե իսկապես բովանդական երկխոսության կողմնակից է, հասկանալով թե երկրում ինչ իրավիճակ է, իրենք այս քայլերը ընդունելուց հետո ընտրական օրենսգրքի շուրջ, որտեղ դա իսկապես արտահերտ ընտրությունների համար եւս շատ կարեւոր կետեր են,
Իրենք կնախաձեռն էին ընդդիմության այդ երկխոսությամբ նոր արտահերթ ընտրություններ։ Դու գիտեք, որ Ռաֆ Հովանիսյանը մի ճանապարհային քարտեզ առաջարկեց, որը կարծում եմ շատ նպաստավոր կլինի դրա համար, ժամանակավոր ազգային համաձայնության կառավարություն, որը բացառապես պետք է արտահերթ ընտրությունների համար պատրաստի երկիրը եւ երկրի կանոնավոր գործունեություն ապահովի։ Եվ կար ժամանակ հետո իսկապես գնանք արտահերթ ընտրություն։ Պարոն Մարտիրոսյան, դուք խոսում եք Եվրասիական տնտեսական միությունից, բայց մենք տեսնում ենք ոչ իշխանական երյակում կարծես թե ոչ բոլորն են համակարծիք եւ ոչ բոլորն են կիսում ձեր տեսակետը։ Այս դեպքում մի տեսակ նոնսենս չի ստացվում։ Այդպիսի խնդիր գոյություն չունի, որովհետեւ մենք նախ ներքաղաքական հարցերի շուրջ ենք համագործակցում, երկրորդ միևնույն է, ոչ թե մեր գործընկեր քաղաքական ուժերն են նախաձեռնել այդ գործընթացը, այլ իշխանությունները Սերժ Սարգսյանի գլխավորությամբ, ընդ որում նույնիսկ այս դեպքում կարելի ասել իշխանությունները ասելը սխալ եզրույթ է, որովհետև ինչպես Սերժ Սարգսյան ասեց Պրահայում, ինքը բացառապես մի գիշերվա ընթացքում ինքնուրույն այդ որոշումը կայացրել էր։ Իսկ այդպիսի որոշումներ ինքնուրույն առանց խորհրդակցող քաղաքական գործիչը, կարծում եմ, շատ մեծ հարվածների տակ է դնում Հայաստանը եւ նաեւ հաշվի առնելով իր լեգիտիմ լինելը, կարծում եմ, իր պաշտոնավարումը բացարձակ տեղին չի այլևս։ Ուստի եւ այդ հակասությունը, որ դուք նշում եք, որը գոյություն ունի, մեզ բացարձակ չի խանգարում կարևորագույն խնդրի շուրջ, արտահերթ ընտրությունների շուրջ համագործակցել, որտեղ միայն այդ դեպքում մենք կարողանանք պրոցեսները վերադարձնել մեկնակետ, կկարողանանք եւ շրջել եւ իսկապես Հայաստանում այնպիսի իրավիճակ ստեղծել, որ արտաքին մարտահրավերներին մենք կարողանանք համարժեք պատասխան տալ։ Տեսեք, այսօր մենք ցավոք մի իրավիճակում ենք, երբ ունենք սպաներ զոհված, որոնք գտնվում են Արցախում, ըստ էության հայկական տարածքում, բայց մենք չեն կարողանում իրենց մարմինները վերադարձնել հայրենիք, հանձնել մայր հողի։ Նմանատիպ իրավիճակ ուղղակի անթույլատրելի է։ Ուստի եւ հաշվի առնելով թե ինչ է կատարվում մեր շուրջ Հայաստանում, միանշանակ որ իշխանությունների այդ երկխոսությունը պարտադիր է, բայց այդ պարտադրանքը բացառապես այդ հարցի շուրջ։ Այսինքն արտահերթ ձեր պահանջը, այսինքն ոչ իշխանական երյակի պահանջը լինելու է նախագահական եւ խորհրդարանական ընտրությունների շուրջ։ Դա կլինի, ես կարծում եմ մենք կգանք այդ պահին։ Ժառանգությունը ամենայն դեպս միանշանակ դրա կողմնակից է եւ պետք է ասեմ, որ նույնիսկ եթե այս կարևորագույն հարցի շուրջ երկխոսությունը տեղի չունենա, ես կարծում եմ մենք այլ ճանապարհ չպետք է ունենանք, քան արդեն իսկապես հասարակական լայն ճնշմամբ բոլոր թույլատրելի միջոցներով, իսկ ապստամբությունը եւս թույլատրելի է, քաղաքացիական անհնազանդությունը եւս թույլատրելի միջոց է, մենք պետք է կարողանանք այս իշխանություններին հեռացնենք ղեկավարությունից, ոչ Հայաստանից, մեր հայրենակիցներն են, որևէ խնդիր չկա, բայց ես վերջին, այսպես ասեմ, հույս ունեմ, որ իշխանությունները կհասկանան պահի լրջությունը, որտեղ երկիրը այսպես շարունակելու դեպքում ուղղակի որևէ տեղ չի հասնելու, եւ եթե իշխանությունները այս անգամ էլ հաղթեն, նույնիսկ հրաշքով, որովհետև ուղարկի քաղաքական իրավիճակն այնպիսին է, որ նույնիսկ Հարոն Ադիբեկյանն է արդեն ճիշտ է 15 թվականի մասին է խոսում, բայց ակնհայտ է, որ իրավիճակը հիմա է այդպիսին։ Եթե հաղթեն ինչ-որ հրաշքով իշխանությունները, ապա Հայաստանը հաջորդ քայլին արդեն որևէ մեղմ զեփյուրից ուղարկի, կարծում եմ, անվերադառնալի հարվածների տակ մնա, ոչ թե փոթորիկից, այլ մեղմ զեփյուրից։